Միա պետություն պետության մեջ, ամեն մի հարց ունի մեկ պատասխան, փորձենք գտնել այս հարցի միակ պատասխանը, բացի դա դիտարկենք մանր հարցեր, կարճ հարցեր, որոնք մանր հարցեր չեն, իրականում դրանք մեծ հարցեր են. Առաջինը, անիմաս զոհեր, ինչպես մենք գիտենք, մեր հայրենակիցները շատ ամեն օր մահանում են, որը դա մեր գենոֆոնդը և բոլորիս ցավն է, ոչ թե այս զոհի ընտանիքի կամ հարազատների ցավը, դա մեր բոլորի ցավն է կամ կամրջի ցած են ընկնում։ Դրա համար պետք է պարզել պատճառները, եթե բոլոր հայերից գումարները վերցնենք, գումարենք իրար, 10 այսպիսի Հայաստան կկառուցեր, 10 այսպիսի Հայաստան կպահվեր, բայց մարդը սովից իրեն գցում է, որ երեխաների առաջ չունենա պարտականություն, քանի որ հոգնել է այդ անիմաստ կյանքից։ Դա հենց բոլոր հայերիս հարցն է, տնետում ցանկացած հայի ուսումնասիրել ինչ վիճակում են ապրում։ 15 թվականին 1900 մենք չունեինք նման դեպք, որ հայը սով տեսներ, բայց այստեղ այլ դեպք է, այստեղ պետք է իրավաբանները և այս զոհի բարեկամները դիմեն այսպիսի մեթոդներով, որ ճանապարհային բոլոր նշանները կային, ճանապարհներին եթե կային փոսեր, լրացուցիչ նշաններ կային թե չէ, իրոք մեքենան գտնվել է սարքին վիճակում, քանի որ անցել է Տեխաս մոտր, տեխնիկական վերազննում, և այն անձը, որը մեղավոր է, նրա վաղորդական իրավունքը իրականության է թամընկնում է, թե դա միայն գումարը տվել ստացել է, քանի որ մենք կորցնում ենք մեր հայրենակիցներին, հարցը այդտեղ է։ Եթե մենք քննարկենք, որ ամեն օր 2-3 զոհ է այսպիսի տեղի ունենում, ապա այս 25 տարիների մեջ դա կարելի ասել Գյումրի քաղաքի նման, մենք մի քաղաք կորցրել ենք միայն այսպիսի անիմաստ զոհերից։ Եթե նրանց գումարը հաշվենք, ապա ավելի մեծ է բազմաթիվ անգամ, քան սահմանային զոհերը, քանի որ Հայաստանը գտնվում է պատերազմի մեջ։ Այս հարցը պետք է անհապաղ լուծում ստանա և այս հարցի պատասխանը կառավարության վզին է։ Երկրորդ հարցը, որտեղից ենք մենք ստանում ֆինանսավորում։ Ֆինանսավորում մենք ստանում ենք հիմնականում Արտակ և Գոհար, մոտ 50-ին մոտ ամուսիններ են, որոնք Երևանից են, այժմ 6 երկրների քաղաքացիություն ունեն, նրանք, ինչպես Սերժ Սարգսյանը, նրանք նույնպես կազիներում խաղում են, և նրանց գումարները առելի գումարները, որոնք նրանք վաստակում են, միայն մեր գյուտերի և փորձեր կատարելու համար նրանք տրամադրել են 68 միլիոն ԱՄՆ դոլար։ Սերժ Նարիմանովը մեկ օրվա մեջ Մոնտե Կարլոյում կրվում է մի քանի միլիոն դոլար, իսկ մեր հայրենակիցները Արտակը և Գոհարը, ամուսինները, Հայաստանի համար մեր կատարած գյուտերի և փորձաքննությունների համար տրամադրել են այդքան գումար և պատրաստ են ավելին տրամադրել, եթե նոր գյուտեր փորձենք կատարել։ Ահա ֆինանսավորումը, որտեղից ենք մենք ստանում, բացի դա մեր անդամները համարյա բոլորս ունենք փոքրիկ մեր ֆիրմաները, որտեղ մեր առօրյա ծախսերն ենք հոգում, իսկ այսպիսի առելի ծախսեր միայն 16 միլիոն ԱՄՆ դոլար է տրամադրել Արտակը և Գոհարը, այնպիսի մի բարդ հաստոցի բազմագործողության, որը նաև մեծ չափերի գործողություններ պետք է կատարել, և անձամբ նրանք տեղափոխել են այնտեղ, որտեղ կառուցվել է այդ սարքավորումը։ Այսինքն նրանք նույնպես մեր խմբի անդամները, և մեր խմբի նպատակը նաև, որպեսզի հայի պատիվը բարձր պահենք, և ստեղծել ենք այնպիսի սարք, որից այդ մեծ առելի գումարը տրամադրվել է նրան, նյութի ոչնչացման սարքը, որը Եվրոպայում կառուցել են 15 միլիարդ ԱՄՆ դոլարով, Ժնևի դա կալայդրն է, և նույն տիպի կալայդր ավելի հզոր ռուսներն են կառուցում, Պուտինը 33-34 միլիարդ դոլար արժողությամբ
Նրանք պատահական կարող են ոչնչացնել երկիր մոլորակը, քանի որ չեն հասկանում նյութի կառուցվածքը, իսկ մենք մտադրված, եթե մեր հայազգին վնաս լինի, ապա դա պատվի հարց է ոչնչացնել երկիր մոլորակը եւ տարբեր այլ գյուտեր։ Իսկ ինչի՞ չենք մենք գեղեցիկ ֆիլմեր նկարահանում եւ ավելի լավ խոսվի, մենք ժամանակ չունենք, միայն երեկոները մի քանի օր տարբերությամբ դիտարկում ենք տարբեր հարցեր եւ միայն ես եմ ելույթ ունենում բոլորի կողմից կազմելով այսպիսի աղոտ ֆիլմեր, նպատակ էլ չունի այդ ճոխ 3D ֆիլմերը ստեղծելու, քանի որ հիմնականում խոսում է այն մասին, ինչի ճշմարտություն է, բայց ճշմարտությանը դիտենք ավելի նորմալ, քան ձևականությունների հետևից ընկնենք։ Մահապատիժ, այս երիտասարդին, որը կատարել է, սա պետք է մահապատիժի ենթարկվի եւ գելոցինի Հայաստանի որևէ մի հրապարակում, մի վայրում, որտեղ ժողովուրդը կհավաքվի, քանի որ սա մեր գենոֆոնդի ոչնչացումն է, ինչպիսի հարցեր լիներ այստեղ, նա իրավունք չուներ այս ամենը կատարելու, եւ սա ամբողջ հայ ժողովրդի կողմից պահանջ է, որպիսի նման դեպքերը այլևս տեղի չունենան, ընդունել օրենք, եւ բացի դա առաջինը այս երիտասարդը պետք է այդ ձևով վերանա աշխարհի երեսից։ Հայի բնավորություն, ոչ մի այդ չի ընդունում, որ մի ուրիշ այխը լացի, օրինակի համար, եթե Ազնավուրը լիներ Հայաստանում, ապա ռազմիկամյանը ավելի մեծ փառք կունենա, քան Շառլ Ազնավուրը, այսինքն մինչև արտասահմանում, մինչև այլ երկրներում մեր հայրենակիցներին չեն գովաբանում, չեն տալիս իրենց արժանի գնահատականը, մենք հայերս մեր նախանձից և անկարողությունից չեն գնահատում իրական մեր արժեքները, մեր հայրենակիցներին, որոնք իրականում ներկայացնում են արժեք ամբողջ հայ ժողովրդի համար։ Երկրորդը՝ ազգասիրություն և ճանաչելիության պակաս։ Ազգասիրությունը բացակայում է հայ ժողովրդի մեջ, քանի որ լևոնականները հայերին դարձրեցին քոչվոր և աղքատ, ապա նրանց միակ նպատակը ժողովրդի մեծ մասի հաց հայթայթելն է, ոչ թե ազգասիրությունը։ Եթե ազգասիրության պակասը չլիներ Հայաստանում, ապա Նարիմանովյան բանդան այսօր չեն լինի Հայաստանի գլխին։ Ճանաչելիության պակաս, գտնվելով այդ փակուղում Հայաստանը, հայաստանցիների մեծ մասը ճանաչելիության աշխարհը չի կարում ճանաչի, չի կարողանում հասկանալ, միայն հայերը հասկանում են Ադրբեջանը, Հայաստան, Ադրբեջանը, Հայաստան, եւ այդ անգրագետական ցեղի հետ փորձում են համեմատվել, կորցնելով հայի ազգային արժանապատվությունը։ Երրորդ, ապրելու իմաստի խղաթյուրում, ապրելու իմաստը պետք է լինի նա ցանկացած մարդու ազգի, թե ցանկացած ցեղի մարդու, սա աքսիոմա է, որը պետք է ամեն հայ լավ հասկանա։ Ապրելու իմաստը կայանում է նրանում, որպիսի քո ավանդը ներդնես ազգի զարգացման և բարեկեցության գործին, բարձրացնելով ազգիդ պատիվը ամբողջ աշխարհում։ Թե չէ ամեն մի ցանկացած մարդ կարող է ինքը իրեն սպանել և այդպիսով կվերանա բոլոր հարցերը տվյալ մարդու համար։ Դրա համար ապրելու իմաստը պետք է մենք հասկանանք, ինչն է հայերիս ապրելու իմաստը։ Անգրագիտության գերիշխանություն, չորրորդ հարցը։ Անգրագիտություն դա չի նշանակում տարաճանաչություն։ Լևոնականները այնքան խաբել են, որ մարդիկ այժմ չեն հասկանում, ով է մերոնցական, ով է ոչ մերոնցական։ Սա է անգրագիտության գերիշխանությունը, որպեսզի կարողանա ազգը իրոք տարբերել թացի չորից։ Դա հենց կոչվում է անգրագիտություն։ Շահոքորթություն և քծնանք, սա դարձել է արդեն պետական մակարդակով, կարելի ասել պետական օրենք, և դրական արժեքներ են այժմ սրանք Հայաստանի համար հանդիսանում, քանի որ նման մարդիկ Լևոններ և Սերժիկներ են եղել Հայաստանի ղեկավարները։ Եսասիրության հիվանդություն, եթե եսասիրությունը մարդը գերագնահատում է իր եսը, իր ընտանիքի, իր ընկերների
և իր ազգի շահերից ավելի բարձր, դա կործանում է տվյալ անձնավորությանը, որը նույնպես հայերիս մեջ մեծ տոկոս է կազմում. Դաստիարակության առելի պակաս, դաստիարակության պակասը Հայաստանում սկսվեց Լևոնականների շարժերի ժամանակ և Հայաստանում ոչ թե առելի պակասը, այլ կարելի ասել չկա դաստիարակություն. Եթե Հայաստանում լիներ դաստիարակություն, ապա այն պայման դաստիարակված մարդը կասեր, որ ոչխարը չի կարող լինել գեներալ կամ հարսանիքի երաժշտություն, ես չեմ գնալու օպերայի դալիճում լսելու և ոչ ոք չեմ լսի, և այդպիսով այդ խայտառակությունները մեր երկրից կվերանային։ Իմ տնից այն կողմ վերանում է հայրենիքը, հայերի մեծ մասը այսպես է գնահատում հայրենիքը, բայց քո տնից այն կողմ քո հարազատի տունն է, որը շղթայաբար գալու է հասնելու նաև քո տանը աղետի դեպքում։ Շահամոլություն և անկարողություն։ Շահամոլությունը այսօր դարձել է, և ընդհանրապես շահամոլությունը դա բոլոր ժամանակներում եղել է նրա համար, շահամոլությունը ինչից է գալիս, շահամոլությունը գալիս է անկարողությունից։ Եթե մարդը անկարող է ինքը իրեն և իր ընտանիքը պահել, գնում է շահամոլության, քծնանքի և այլն, որի ճանապարով ինքը կարողանում է իր ընտանիքը պահել, բայց ոչնչացնում է իրեն որպես մարդ անձնավորություն։ Քծնանքն ու քծումը արդարացում է։ Լևոնի ժամանակներից քծնանքը դա բարոյականության բարձրագույն աստիճանն է, և քծումը դա մարդկային և տղայական ամենաբարձր արժանապատվությունը, որը նույնպես բացասական երևույթներ է։ Անավարտ գործ, հայերս ընդհանրապես միշտ կատարում ենք ամեն մի գործ անավարտ, մինչև վերջ չենք հասցնում այդ գործը և պարծենում ենք այդ գործով, որը դեռ ավարտ չունի։ Օրինակի համար արցախյան պատերազմ, եթե մենք դիտարկենք բոլորը 88 թվականից մինչև օրս, ոչ մի արցախյան պատերազմ տեղի չի ունեցել, տեղի ունեցել միայն արցախյան ճակատամարտեր, ճակատամարտերից որոշը մենք հաղթել ենք մեծամասամբ, քիչ ճակատամարտեր, ինչպես 16 թվականին պարտվել, բայց ճակատամարտի հաղթանակը դա չի նշանակում պատերազմի հաղթանակ։ Մենք Ադրբեջանի նկատմամբ արցախյան հարցը և արցախյան պատերազմը հաղթանակած կլինեինք, եթե Ադրբեջանը կապիտուլյացիայի ենթարկվեր կամ արցախյան հարցը կլուծվի Հայաստանի կապիտուլյացիայի միջոցով։ Չկա այլ ճանապարհ, և ավարտ է այս գործը։ Մենք գործը ավարտին դեռ չենք հասցրել, և երբեք հայերս ոչ մի գործ ավարտին չենք հասցնում, ինչպես նաև կարկատաններով է մեր հայրենիքը, այնպես նաև կարկատաններով է ցանկացած հայկական կատարված գործ։ Եռաբլուր և արժեքներ, այստեղ այլ ձևով մեկ դիտարկի հարցը, դիտարկում ենք միայն այն ձևով, որ հայերս այստեղել ենք էշ, ինչի համար։ Մոթեի գերեզմանը սովորական գերեզման է, իսկ Անդրանիկ Մարգարյանի գերեզմանը, որ Անդրանիկ Մարգարյան ոչ ոք էլ չի հիշում, միայն ասում են Տարոնի հերը, նրա գերեզմանը մի հոյակապ կառույց է, որը եթե լիներ Երևանում Նժդեհի կամ Անդրանիկի արձանը այսպիսին, տուրիստները ամեն օր կայցել էին այդ արձանը դիտարկելու, բայց սա գտնվում է գերեզմանատանը, գտնվում է Եռաբլուրում։ Հարցը այստեղ դա չէ, թեկուզ Մոնթեի գերեզմանը մենք ավելի ճոխ ենք պատրաստել, պատրաստողները այսինքն, քան ամերիկյան այս գերեզմանատունն է։ Միայն ԱՄՆ-ում Ջոն Քենեդուն, երբ որ սպանեցին, այդ պատճառով կոնգրեսը Ամերիկայի որոշում ընդունեց, որպեսի 10 սանտիմետր ավելի բարձր կառուցվի Քենեդու գերեզմանը, ինչպես բոլորինն է, այնպես էլ Քենեդու գերեզմանն է, միայն 10 սանտիմետր, պատճառը միայն դա է, իսկ մնացածի բոլորի գերեզմանները միանման են։ Ինչ է ամերիկացիք փող չունեին,
թե հայրիցս աղքատ էին կամ հայրիցս ավելի անտաղան կամ տգետ, և որ մեր թեկուս Անդրանիկը, թեկուս Մոնթեն, թեկուս այլ հերոսներ, մեր հերոսները մահացել են, և այսօր մեր սամմանին 104-ը միայն զոհ ենք տվել այդ երիտասարդ մեր սերմնացաններին, բայց մենք ունենք սարսափելի վիճակում սամման, իսկ գերեզմաններում կառուցում ենք այսպիսի գերեզմաններ, կարծես Անդրանիկ Մարգարյանը պետք է վեր կենար եւ այս ամենը տեսներ։ Սա հայերի էշության նաեւ մի մասնիկն է, որը մենք անընդհատ այս ամենը կատարում ենք։ Պետք է օրենք ընդունվի բոլոր գերեզմանները միանման երրաբլորում եւ ընդհանրապես Հայաստանում բոլոր գերեզմանները, եւ մարդիկ չգնան այդ ցինիկության եւ ցիցիկության ետևից, եւ ազգի 90%-ը սով է ապրում։ Չգիտեմ ինչու ընդհատ այս հարցը մեզ տալիս են տարբեր ծռելով այս հարցը քաղ բանտարկյալներ եւ Սասնա ծռեր։ Կկատարեիք այս բոլորի կատարածը կամ ինչ-որ մեկի կատարածը, թե ոչ։ Ոչ մեկի այս անձնավորությունների կատարածը մենք չենք կատարի։ Եվ մենք դա դրել ենք քվեարկության և քննադատության, և մենք սա չենք կատարի, ինչի համար։ Թեկուզ Սամվել Բաբայանը, նա պետք է չգար Հայաստան իմանալով, որ Սամվել Բաբայանին Հայաստանում ինչ-որ մի նման պատժամիջոց են կիրառելու և վերացնելու քաղաքական և հայկական դաշտից։ Նույնը Ժիրայր Սեֆիլյանը, լավ հասկանալով, որ ովքեր են Հայաստանի ղեկավարները, ընդվզումների միտինգներ և այլն չպետք է կազմակերպեր, և բոլորը այս մարդիկ լավ տեսնելով, որ նույնիսկ հիվան վիճակում գտնվելով Արտուր հաց բերող այս Արտուր Սարգսյանը, այս հերոս հայը, նրան երկրորդ անգամ դատեցին վախենալով, որ այս հիվան մարդը կարող է կենթանի վիճակում իրենց ինչ-որ վատություն անի, ինչպես նաև 15 ոստիկաններով Արայիկին ծեծեցին, որոնք Արայիկի այրյունն էին, եւ այլն, եւ այլն։ Մենք այս քայլին չենք գնա, եթե մենք կատարենք, ապա գաղտագողի ինչպես իրենք են կատարում, կոչնչացնենք ում ինչպես պետք է, բայց այսպիսի քայլի դա նույնն է, որ օձը տեսնում է, ոչ թե տեսնում է, օձը զգում է միայն տակություն և սառը, օձի հետ այլ ձևով չի կարելի խոսել, եթե օձը ցանկանում է քեզ ուտել և ամեն ինչ ուտել, չկա այլ ճանապարհ, կամ պետք է օձի գլուխը դու ինքդ կտրես, կամ օձը պետք է քեզ ուտի, մենք սրանցից ցանկացածի քայլին չենք գնա, այսինքն չենք վերադառնա Հայաստան, 800 հեկտարի մասին չենք խոսի, Արտուրի Արածը սա հանենք, սա մեծագույն այի քայլ է, սա չքննարկենք, և այս մնացածի Արածը չենք կատարի։ Նույնը նաև Սասնա ծռերի, եթե գնացել էին, ուրեմն նրանք պետք է 10,000 մարդ դրսում ունենային, զինեին և արձակվեին, սկսեին մորթել, ոչնչացնել այդ տականքաբանությունը Հայաստանը, եթե չեն գնացել, այսօր նրանց պետք է այդ տականքները վերացնեն այս հերոս տղաներին, մենք չենք գնա այդ քայլին, այդքանը։ Հասարակության փչացում, հասարակության փչացումը հենց կատարել են այս երկուսը, արհեստական ցուրտ ստեղծելով, մարդկանց մեջ մեկը մյուսի նկատմամբ ապատելություն, ցրտի ժամանակ շատ մարդիկ մահանան, հեռանան, արհեստական սով, սովի ժամանակ նույնպես իրար նկատմամբ ատելություն, գցել այստեղից եկավ, հերոսների գնդակահարում, այսինքն արժեքները չեն գնահատվում այդ երկրում, աղքատների բազմացում, որպեսզի ավելի լավ կառավարեին, տնտեսության անկում, որպեսզի գործարանների աշխատողները չհավաքվեին միտինգներ և հեղափոխություն չկատարեին, չլիներ ակտիվ կապ ժողովրդի մեջ, արտագաղթ, որպեսզի հիմնական պատիվ ունեցող անձնավորությունները հեռանային այս երկրից, պետական մաֆիա և բես պրեզել, այսինքն իրենց դեմ խաղ չկա, հասարակության բաժանում շերտերի և տարբեր պետություններ մեկ պետության մեջ, ահա այն ամենը, ինչ կատարեցին Հայաստանում, և հայ ժողովուրդը լուր դիտում էր և ոչինչ չեր ասում այս մասին։
Հաջորդ հարցը վերլուծության բացակայություն։ Մենք հենց առաջի օրվանից այս մասին խոսել ենք տարբեր տեղեր հուշելով հայերին, որ ականների անունը դա մի քանիսը նույնպես շեշտեցին, եղել է ականների անուն, փամփուշների նվազումը մենք շատ շուտ ասել ենք այս մասին, նոր է խոսում, որ փամփուշները քիչացել էր զորքի մոտ, զորքի և զենքի ուշացում այս մասին իրենք են խոսել, իբր ճանապարհները լավը չէին ականապատում թիկունքից, բայց այս հարցը մենք խոսել ենք, որ իբր հնարավոր է հետևից են սնայպերներով գնդակահարել մեր հերոսներին, բայց ընդհակառակը նրանք հայերի թիկունքին էին ականներ տեղադրել, որ մի կոմից ադրբեջանցիկ, մի կոմից ականները, ինչպես էլ լիներ, այս երիտասարդները մահանային։ Դավադրություն գիտենք, որ կատարվել է, մի քանիսը նույնպես շեշտեցին։ Նոր զենքի չգնում կատարվեց 15 ամիսների անցել, մուտիլով եկող օֆշորային կառույցներում և ընդհանրապես ինչու չէ զենք գնում, տնտեսության անկում, բացատրություն չկա այս հարցին, թե ինչի դա կատարվեց, վախի զգացում Հայաստանում և վախ մահվան համար։ Ահա այս ամենը միայն դրսից պետք է հայերը հուշեն, իսկ ներսում չի կատարվում, եթե միայն 104 և 338 այդ վիրավորների 400 հաշվենք, ամեն մեկի ընտանիքը գումարենք 1200 ազնավորություն, բարեկամներով 10,000 ազնավորություն կարող էին դուրս գալ և պահանջել Սերժ Նարիմանովից, ինչ է կատարել այսքան դավադրություն, որը չկատարվեց, նաև Հայաստանում 60-ին մոտ քաղաքական կուսակցություններ կա, ոչ ոք դրան չխառնվեց, ահա վերլուծության բացակայությունը ինչից է գալիս, վախի մթնոլորտ է Հայաստանում։ Կուսակցություններ, կուսակցություններին եթե տվել էին ձայն, օրինակի համար ելքին 100,000, և այսօր տեսնում են, որ ելքը դա սերժիկական նույն խաղն է խաղում, ապա ելքի ձայն տվողները կամ թեգուզ ելքի մեջ չկար մեկը, որ սրանց փողոցում քայլող սովորական քաղաքացիներին գլխից վերացներ և ասեր, որ այսպիսի բաներ մյուսները չկատարեն, նույնը սրանք, նայեք դեմքերին, լսեք նրանց ձայնը և եթե մի քիչ հոգեբանություն եք հասկանում, ապա տհաճությունը անմիջապես կպատի ձեզ։ Այն ամենը, ինչը դուք շրջանցում եք սիրելի հայրենակիցներ և դիտարկում միայն այն, ինչը ձեզ համար նպաստավոր է, այսինքն 10,000 մարդու մեջ, 100,000 մարդու մեջ պետք է գտնվեր մեկը և ասեր, եկեք այս սրիկաներ, և մի մութ անկյունում գլխից խփեր, ասեր, մյուս անգամ մյուսներդ և ճակատին գրեր, մյուս ելքիդ անդամները այսպիսի քայլերի չգնաք, ծախված սրիկաներ կամ դաշնակներ և այլն, որը չի կատարվում Հայաստանում։ Այժմ ասնենք մեր ամենահիմնական հարցին։ Քաղաքագետներ, քաղաքավելուծաբաններ և այլն բոլորին չշեշտեն, քանի որ արագ ենք խոսում այս ամենի մասին, ասում են, որ Հայաստանում դիվանագիտություն չկա։ Եկ կառուցեք Հայաստանում դիվանագիտություն, ով է ձեզ խանգարում, կառուցեք ձեր երկիրը, ով է ձեզ խանգարում։ Այժմ ուշադիր լսեք, որպեսզի հասկանաք, աշխարհում քաղաքպետություններ շատ կան, և կա նաև գաճաճ փոքրիկ պետություններ, միայն Վատիկանն է, որ պետության մեջ պետություն է, քաղաքի մեջ այսինքն պետություն, Վատիկանը, բայց աշխարհում բոլորը փակում են այս դեպքում իրենց աչքերը, նույնիսկ հայերը, որ Հայաստանի Հանրապետություն կոչվող երկրում, երկրի ներսում կա նույնպես մի պետություն, Նարիմանովյան երկիրը, բոլորը դա անտեսում եք, չէ որ Նարիմանովյան երկիրը գտնվում է Հայաստանի տարածությունում, այսինքն մենք Հայաստանը մեր մեջ ունենք նաև մի երկիր, Նարիմանովյան երկիրը, ինչի համար։ Դուք ասում եք, որ Հայաստանը արտաքին քաղաքականություն չունի,
Դուք այս մարդուն ընտրել եք, որ նա արտաքին քաղաքականություն կատարի, չեք ընտրել։ Դուք այս մարդուն ընտրել եք որպես նախագահ, ոչ ոք ձեզնից չի ընտրել։ Նա գնել և կեղծել է ամեն ինչ։ Միևնույն ժամանակ Սերժ Սարգսյանը կատարում է Հայաստանի Հանրապետության նախագահի և Նարիմանովյան երկրի նախագահի պաշտոնները։ Այս մարդը շատ մեծ գործ է կատարում, լինելով երկու երկրների նախագահ, որ Նարիմանովյան երկրի կողմից նա ընտրվել է որպես նախագահ և նախահայր, Նարիմանովյան երկրի իսկ Հայաստանի կողմից չի ընտրվել։ Եվ այս մարդուն, ով կարող է համարել, բոլորը ասում եք, նա նարկոման է, նա լրտես է, նա ադրբեջանցի է, նա հրյա է, մենք էլ ենք ասում այդ մասին, նա լրտես է ռուսական կագեբե և այլն, լավ, ինչ է, Ադրբեջանի քաղաքացի Սերժ Նարիմանովը այժմ Հայաստանում գտնվող Նարիմանովյան երկրի նախագահն է, և դիվանագիտությունը Նարիմանովը ինքը Նարիմանովյան երկրի համար կատարում է փայլուն ձևով։ Նարիմանովյան երկիրը իրեն ղեկավար Սերժ Նարիմանովի գլխավորությամբ խափում է Հայաստանին, Հայաստանի ժողովրդին, խափում է իր գործընկեր և իր բարեկամ երկրին, Ռուսաստանին, ասում գումար չունենք, պարտքով գոնե 160 միլիոնի զենք է ստացել այդ զենքերը, որով Ադրբեջանին մի քիչ սաստկացրեց, ոչ թե սաստկացրեց Հայաստանի համար, այլ որպեսի Նարիմանովյան երկիրը Հայաստանի չվերանա։ Խափեց Ռուսաստանին ունենալով ահագի գողացած Հայաստանից գումարներ, վարգ վերցրեց հայերի հաշվին Նարիմանովյան երկիրը պաշտպանելու համար։ Խափում է ամբողջ Եվրոմիությանը, Անգլիայի, որը դուրս է գալիս Եվրոմիությունից, խափում է Ամերիկայի Միացյալ Նահանգները և ամբողջ աշխարհի, նույնիսկ ՄԱԿ-ի ելույթներում, բոլորին այս մարդը խափում է փայլուն ձևով կատարելով Հայաստանում գտնվող Նարիմանովյան պետության շահերը։ Ով կարող է ասել, որ նրանից ավելի պայծառ միտք եղել է աշխարհում։ Եթե մենք վերցնենք Հիտլերին, ապա Հիտլերը գերմանացիների համար կառուցում էր ամբողջ Եվրոպան ու Ռուսաստանն էր վերցնում իր ձեռքը, գերմանացիների համար գեղեցիկ ապագա կառուցեր։ Եթե մենք վերցնենք Ստալինին, Սովետական Միության մեջ մորթեր էր կատարում, որպեսի ժողովուրդը լավ ապրի, իբր վերացնում էր կասկածյալներին, լրտեսներին և այլն, բայց Սովետական Միությունը լավ կառուցում էր մարդը, բայց երկուսն էլ լրտես էին և երկուսն էլ մահացան, բայց 10 տարի համարյա այս հանճարը կառավարում է և Հայաստանը, և Նարիմանովյան երկիրը, և ոչ ոք չի շեշտում, որ Հայաստանի ներսում կամ նաև մեկ պետություն, Նարիմանովյան միապետությունը, և Նարիմանովյան միապետության ղեկավար Սերժ Նարիմանովը, խափելով ամբողջ հայությանը, ամբողջ Ռուսաստանին իր գործընկեր, Եվրամիությանը, խափելով Ամերիկայի Միացյալ Նահանգներին, փայլուն ձևով գողանում և կառավարում է իր Նարիմանովյան երկիրը, իրեն Նարիմանովյան երկրի արտաքին գործերի նախարարի, ներքին գործերի նախարարի և այլ կառույցների օգնությամբ։ Հիմա որևէ մեկը կարող է ժխտել, որ դա ճշմարտություն չէ։ Դա ամենամեծ ճշմարտությունն է, որից դուք խոսափում եք կամ չեք էլ հասկացել, որ Հայաստանի ներսում մենք ունենք երկիր, Նարիմանովյան երկիրը, որի ղեկավարը աշխարհի մակարդակով փայլուն ձևով կատարում է իր երկրի ծաղկումը և մեր երկրի անկումը։ Ահա ամբողջ ճշմարտությունը,
որի կողքով ցանկացած այ անցնում է եւ չի նկատում, որ ճշմարտությունը հենց սա է։ Եվ այս մարդու կատարած քայլերը իր երկրի համար փայլուն քայլեր են, այսքան թշնամիներ եւ այսքան տերեր ունենալով։ Հայ ժողովրդը իրեն թշնամի, ադրբեջանցիկ իրեն թշնամի, Ռուսաստանի պուտինականները իրեն տեր, Եվրոմիությունը իրեն տեր կառույց, Ամերիկան իրեն տեր կառույց, բոլորին մատի ծերի վրա պետը տեսնում եւ պարեցնում է, եւ իրեն Նարիմանովյան երկիրը այսօր ծաղկում է, գողանալով միայն Պանամայի օֆշորներում Հայաստանի 7 միլիարդ դոլար։ Ինչ է կուզում այս անձնավորությունը։ Իր մի եղբորն էլ իր միապետությունում դրել է 50-50, որպեսզի բոլորը կիսվեն իրեն հետ։ Հիմա էլ մնացել է Հայաստանի մատենադրանը, այն մի եղբորն էլ դրել է, գրքերը վաճառի։ Ինչ է եղել, ինչ վատ բան է կատարել այս անձնավորությունը իր երկրի համար։ Մենք նրան չենք ընտրել, նա Հայաստանի ղեկավարը չէ ընտրված։ Դրա համար մենք նրանից պահանջելու ոչինչ չունենք։ Մենք ունենք պահանջելու մեր ոչխար 2.5 միլիոն ժողովրդից եւ մյուսներից։ Իսկ ինքը իր երկիրը Նարիմանովյան շատ լավ կառավարում եւ աշխարհում միակ բոլոր ժամանակների անձնավորությունն է, որը ունի ամենաբարձր դիվանագիտական աստիճան։ Իսա Սերժ Սարգսյանին հայ ազգի կողմից պահանջ, որպեսի քո բարերարին, եթե մեջդ մի փոքր մարդկություն կա, հիմա էլ ընտրվել ես, ազատիր այս Սուրբ Հային, որը կատարեց սխալ քեզ ֆինանսավորելով, բայց դու ուղիր նրա սխալը և ազատիր բանդից, այդպես չեմ վարվում բարերարի հետ։ Եվ այս տարիներին Հայաստանում ինչ է ստեղծվել Լևոն Սերժական այդ ամբողջ բանդան։ Պարել, երգել, նվագել, իսկ մենք ունենք Անանյա Շիրակացի, մենք ունենք Համբարձումյան, մենք ունենք Սերգեյ Մերգելյան եւ այլն բոլոր գիտություններում գեղեցիկ մարդիկ, որոնք կարող էին այս երիտասարդներին բացի միայն պարելու երգել սովորելը սովորեցնեին գիտություն, արհեստներ եւ արվեստներ, ոչ թե միայն պարելու երգել։ Մենք պարել երգելով ուզում եք մահանանք, որը մոտ է։ Չի կարելի հայ երիտասարդը, որպեսի չմտածի, մի բան չստեղծի, դա անթույլատրելի է հայերի համար։ Եվ վերջացնելով այսքանը, նորից շեշտենք, որ Նարիմանովյան երկիրը մեր երկրում գտնվող փայլուն ձևով կատարում է իր տասամյա հաղթանակը եւ իր տասամյա պետականությունը, որը ժառանգություն էր ստացել իր նախահոր Լևոնից եւ իր եղբայր Ռոբերտից, եւ փայլուն ձևով ղեկավարում է Հայաստանի Հանրապետությունում գտնվող Նարիմանովյան երկիրը։ Եթե որևէ մեկը կասկած ունի սրանում, որ ինքը չի պաշտպանում իր երկրի շահերը, նա պետք է պաշտպանի հայերի շահերը, սխալվում եք, սիրելի հայրենակիցներ։ Ոչ ոք հայերից նրան չի ընտրել և իրավունք էլ չունեք նրանից պահանջելու։ Նա կառավարում է իր երկիրը և քանդում մեր երկիրը, քանի որ մենք նրան չենք ընտրել։